Ողջ ինձ սիրելի բլոգադիտորդներ, դուք գտնվում եք իմ YouTube-յան պաշտոնական կանալիքում ու դիտում եք վլոգ իմ տան մասին, որոշել եմ նկարել հոնտուր, բայց քան որ ես մեր տանը ապրում եմ Հարութի հետ, պետք է ստանալ նրանից պաշտոնական համաձայնություն, որ հետո ինձ դատի չտա իր անձնական կյանքը լուսաբանելու համար։ Ուզում եմ վլոգ նկարեմ, Հայկը գալու է, մեր տունը նկարենք, ուզում եմ պաշտոնական քո համաձայնությունը ստանամ, որ մարդիկ տեսնեն, որ դու դեմ չես, հետո չասես ինձ նկարում, մեր տունը ցույց տալիս, հիմնասկիները։ Ուզում ես նկարել, դա արդեն նկարում ես եթե լավ։ Նկարում եմ արդեն։ Ոչմ դու օքեյ ես։ Ինչ պիտի նկարես, էլ ցույց տաս, ինչ նա հետաքրքիր։ Գիտե մեր տունը ինչեր ունենք, այդքան նվերներ ենք ստացել հարսանեկին, օրինակ PlayStation-ը, որ ուղարկեց մեր ուսանողներին մեր բարեկամները, թող ու մենք գնացինք առանցքում, արդենց էլ հետաքրքիր է։ Դե ասեմ ոնց ենք առել։ Ուրեմն մենք ունենք բարեկամներ, ովքեր չկարողացան գան մեր հարսանեկին, մեզ Tesla Wallet-ի օգնությամբ ուղարկեցին փողը ու մենք գնացինք առանց PlayStation։ Իդեպ Ռուսաստանից Հայաստան կարելի է ուղարկել գումարը Sberbank Online հավելվածի application-ի միջոցով։ Ուղարկի հեռախոսի համար հավաքում եք ու ուղարկում եք Tesla Wallet-ի հաշվին։ Մենք ինձ Այո, իդեպ Onyx-ը Tesla Wallet-ի հետ շատ հավես բան է մտածել, բոլոր նրանց, ովքեր գումար են ուղարկում Հայաստան Tesla Wallet-ով, Onyx-ի միջոցով Tesla-ը ուղարկումը անակնկալ, իսկ թե ինչ անակնկալ է դուք իմանաք վլոգի վերջում անպայմանայք, որովհետև այսօր այդ անակնկալը պատրաստելու եմ ես։ Ինչ արուս, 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 չլսեց ինչ ասիր։ Կողքի կեղտոտ բաներ ցույց տաս հարևանի ռեմոնտը։ Հա, всё, всё, սկս պատրաստած։ Դավիթը եւ Սուրենը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ Արսյան։ Բայց ես մի հատ պատրաստում եմ։ Հա, իհարկե, իհարկե։ Անճանաչելորեն փոխվեցի, կարասրակ միշտ եք այսպես շուտ զարթնում, հա։ Դավիթը շատ պատահական եկաք, մենք ճիշտ ասած Գիրակի օրերը։ Բայց ոչ շուտ երեք շաբթի։ Ինչ ասեմ։ Մենք երեք շաբթի օրը ճիշտ ասած միշտ շուտ արթնանում գնում ենք գործերով եւ այդպես տնային բիսպարիադոկ, դա Այդ եկեք ներկայացնենք ձեր տունը, հա, օրինակ։ Այո, բաժանորդագրվեք ինձ YouTube-ում, սեղմեք զանգակի կոճակը եւ կոմենտներում գրեք, թե այլ ինչա ձեզ հետաքրքիր, որ ես նկարեմ վլոգ այդ թեմայով։ Մենք Ճանկես ինչ կեղտոտ է օբյեկտիվը, oh my god։ Ճանկ, բայց մանկուր ես զգալի։ Մենք այսօր նկարում ենք Հոնտուր։ Իր հայկը տեղափոխվել է նոր տուն եւ նա էլ է պատրաստվում հոնտուր նկարել եւ ես ուզում եմ նրան անել չելենջ, որ հայկ գնա եւ նկարի քո հոնտուրը, կարող ես այստեղից գնալ հայկի։ Ոս մոզ փոքրինը։ Ես դիտեք հայկի հոնտուրը ինչ կասա հայկը։ Գնացինք, մենք նկարում ենք դեռ։ Մենք դեռ չի եկել։ Առասարակ ասա ռեմոնտը ոնց է սկսել ու ինչքան ժամանակ ավարտել եք, հա։ Այո, ուրեմն սա մեր տունն է, որը գտնվում է Կենյան փողոցում։ Այս տունը եղել է Ռեգինա Ղազարյանի տունը։ Վաո։ Գիտես ո՞վ։ Կոմենտերում գրեք, թե ով է Ռեգինա Ղազարյանի, իհարկե, ջազ երգչուհի։ Չարենցի մոտիկ ընկերուհի։ Երբ Չարենցին բան են արել, ձերբակալել են, Չարենցի բոլոր գործերը փրկել է Ռեգինա։ Պահել է իր տանը Ռեգինա Ղազարյանը։ Լուրջ ծեղա պահե արուս։ Արդեն ծերից մի երկու տող կգտնենք ինձ նվիրված։ Եվ սիգարետի միջոց։ Ինձ ավելի պետք է չի դառնա աչքերը։ Լավ, ներկայացնեմ, կյանքիս կյանքում հոնտուր չեն նկարել, ես չգիտեմ։ Ինչ ես ամեն օր ապարաբժամնակ հոնտուր եմ նկարում։ Ես վլոգինգի դասընթացներ ես գնացել, ինձ ասա ինչ անեմ։ Սկսի, սկսի ամեն խոսամ, ինչտեղումս խոսամ։ Այս տուն մենք տեղափոխվել ենք մեր հարսանեկից 1 ամիս հետո, իսկ մինչ այդ մոտավորապես 8-9-10 ամիս մենք այս տունը ռեմոնտ էինք անում, սիրելի բլոգադիտորդներ։ Այստեղ դուք կտեսնեք կադրեր ռեմոնտից։ Օֆ, հայ մի քիչ նայ, չեմ սպասում ո՞տ արա։ Արուս, ես այստեղ տեսնում եմ դեղեր, ինչ դեղեր են սա, հա, ինչ։ Ուրեմն ասեմ, սրանք ին վիտամիններն են, քանի որ ես մոռանում եմ դեղեր խմել, դնում եմ այստեղ, որ։ Չոր հոգեկան խնդիրներ ունենք, հա, արուս, ինչ որ։ Մենք որոշել ենք այդ չասենք ռոք։ Հա, օքեյ, կներես, հա։ Ոչ, ես հոգեպես շատ առողջ եմ։ Իսկ հիանալ կարանք ասենք։
որ ինչ հղյա, որ պատրաստում ես որ հղյանաս։ Քան փոշի պատրաստվում է։ Չէ, անակնկալ էր, բա աղջիկներս։ Չէ։ Չէ, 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 ցանկալի։ Հանտուրն էնց բան կա։ Հա, չէ, հանտուրն աղջիկներս փոթվեցի, հա, չէ, նո։ Լավսը։ Նա ես իսկ էս ծորակարս, ինչի՞ է ծորակը փակ։ Քեն դու Դավիթն ես, ոչ թե Սիրենը, հիմա Սուրենի պես։ Հա, արս իսկ այս ծորակ ինչի՞ է կընտրել հենց սա, հա, որպեսզի ես գիտեմ գինե 27000 դրամ։ Սեքսուալ ծորակ է։ Ահա, օ։ Ես համոզված եմ, որ սա թափված է ավելի շատ բան ու դուակի հալարել ես այդ վերջի 3 հատը։ Այո, իրականում տեսեք, մենք հարմարացեցինք այնպես, որ տուն մակրողը 3 եկել է եւ այսօր նկարում ենք։ Դուք ունեք տուն մակրող, այսինքն հարուստ այնքան կայացած չես, որ ինքդ կարողանաս մակրես, հա։ Մենք ունենք մեզ օգնող տիկին Գարնեն, ով ամեն շաբաթ գալիս է եւ մեր տունը մակրում է հայկ։ Դա կոչվում է Դա կոչվում է ալարկոտություն ուղղակի, հա։ Դա թերապիա ձև է, որ ալարկոտություն հայկ, ոչ, ես ուղղակի շատ զբաղված բիզնես լեդի եմ։ Իսկինչ բիզնես եք անում, հաց եք թխում արուս։ Ոչ, ամուսինս ունի բիզնես, իսկ ես իր կյանքի լեդին եմ, դա ստացել ծերի բիզնես լեդին։ Ոչ, բիզնեսի լեդին եք։ Լավ, արուս այս ապուշում ուներ։ Այո։ Հա, բայց ճիշտ արուս, դա ուղղակի քերել եք տարբեր տեղերից, օրինակ ես գիտեմ ուրա, ուրա Հունաստանի գողացածը։ Կենք Հունաստանը մնացել է իմ հայրական տանը, որովհետև ես այնտեղ եի, երբ մենք գնացինք Հունաստան։ Քանի որ մենք նոր ենք տեղափոխվել, նոր ենք ամուսնացել, այստեղ միայն այն բաներն են, որոնք մենք ձեռք ենք բերել միասին կամ Օսկարը ձեռք բերել միասին արդեն։ Սա Հարութը բերել է Հոլիվուդից, սա Վենեցիայից, ուրեմն Հարութը ունի շատ մի հետաքրքիր սովորություն։ Նա ամեն տեղից բերում է միլիոն հատ մագնիս, Նավսիակի, որ ինչ-որ մեկը սառնանից ընկնի, երբ որ շատեր է, որնեք տեսեք Վենեցիա, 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 Բարսելոնա, Բարսելոնա, Ռոմա, Մինսկ, Իտալիա, Վենեցիա կրկին, բայց իրոք ես մեկը շատ լավն է, ինձ է, Վերոնա, Շարը, հասկացան, թե 3 տեղ եք եղել, Շեյխը, ինչ քրչոտ տեղա, որ լինի 2 մագնիս։ Լավ, հիմա մենք կուտենք քեզ այդ հայ գտելիկ, ուրեմն մեր սառնանում ես ընտրել եմ բոլոր այն պրոդուկտները, որոնք product placement էին ենթադրում իրենցից, որպեսի անվճար գովաս չլինի։ Հայ, բայց քեզ կարող եմ առաջարկել իմ սկեսուր մայրիկի պատրաստած ոսկով սուպ, ինչ կասես։ Դու գիտեր կամերայից առաջ նախորոքրակից առաջ մերժել էի դրա համար։ Ամեն քաղցած չէին սպասում արդեն։ Հա, ճիշտ է։ Իսկ քաղցած իրոք բան են սարքում, գա սուպն ես ուղակի, պակասնելու ես դու։ Պակաստում չես։ Գոմա բրդուճ պականաս պատրաստես արուս։ Ես քեզ համար կարող եմ պատրաստել իտալական բրդուճ։ Սա էլ եք դուք նկարել արուս։ Բայց հա նկարել եմ այս շատ սիրելի քավոլի մայտիկը։ Վաո։ Այո։ Եվ այն շատ լավ սազելով մեր տան ինտերիերին։ Իդեպ մեր տան դիզայնը կուզեմ ասել ով է արել։ Ով է արել։ Մեր տան դիզայնը Լիանա Գևորքյանը, շատ ամենդավոր դիզայներ։ Ինչպես նկատում եք, դեռ այս հատվածը իրական ավարտված չի։ Մենք այստեղ պետք է այսպես մեծ հավաքենք, ինչպես տեսնում եք, այս հատվածը չպետք ասած ուղղակի PlayStation-ը դրած լինի, այլ այո, այո, զգա սիրուն բան։ Բայց դու տան մասին հարցեր չես տալիս։ Սոփաց եմ ասենք։ Բրդուճ ինչով ալնել է տան մասին, հա։ Ինչով ես ուզում։ Չէ, պոնիրը կտրի մի քիչ օրագ ուտենք, էլի զուտ։ Այո, օրինակ արոս, ես նկատում եմ, որ ձեր տանը չկան բռնակներ, հա, այսպես դուք դեմ եք, հա, բռնվելուն։ Հա, տեսեք ինչպես է բացվում։ Վաո! Վաո, նո։ Հոյդ միջի թափրտածները ոչ Ինչ։ Սաղիկները ով է ձեզ նվիրել, հա, հերթական երկրպագունները, հա, որոնք Այո։ Քո պատկերացումով գույցունն են։ Երկրպագուններն են նվիրել այս սաղիկները Հարութը։ Հարութի ես ակոչում եմ իմ եւ Հարութի սիրո մասին, միլիոն անգամ ասել եմ լավաշը կտրատածա պետք առնել եւ նա ամեն անգամ ինձ գործի է դնում գնելով չկտրատած լավաշ։ Արս ես դու քան տարեկան ես սկսել լավաշ կտրտել։ Ճիշտն ասած, երբ ես դեռ չէի քայլում, արդեն լավաշ էի կտրում։ Հասկացա, թոնրում ենք ես պահում։ Հայ, քո հումորների համար լուրջ եմ ասում, իմ Արխանգելսկի բարեկամները քշվում են, միշտ ասում են՝ «Վայ, այդ Հայկի հումորները»։ Արխանգելը թրջունի տեսակ չի։ Թե կյանք։
Արխանգելսկը Ռուսաստանում միջով քաղաքը, Արխանգելսկն ու Չելյաբինսկը իմ ֆանատները այնտեղ են հիմնականում։ Որն է այստան քո ամենասիրելի անկյունը, Արուս։ Մենք դեռ չենք հասել այդտեղ։ Հա, դուքանը չենք նկարեցի։ Այստանը իմ ամենասիրելի անկյունը, չմտածեի։ Չես մտածե՞, դու արդ հարցերին պատրաստ ես։ Ռոմանտիկայի համար Ռոմանտիկայի համար կարող ասեմ բալկոնը, նայում եմ դուրս Երևանից։ Հմ, չէ, այդպես չի, որտեղ պոստեր ա երևում, Երևան չի երևում։ Պոստեր Կոմիտասն ա երևում։ Գիտե՞, ուզում եմ մի փոքրիկ պատմություն պատմել։ Մեր այն սիրող սրտերի մասին, որ ապրում էր միտքը։ Հո, մեր այս սրտերի մասին, նրանք կապած էին իրան, ինչպես արևում։ Լուսին։ Ես մեկը միսին, ինչպես ապուս կերանգին։ Որս այնքան սիրուն ես կադրում, պապայի արև։ Լուրջ։ Հան, շատ շատ սիրուն ես։ Սե հետարի։ Արու սեղան նոր եք արել, ոնց հասկանում եմ, որտեղից եք արել, ինչ արձեր։ Այս սեղան ուրեմն ասեմ, մենք վեր ասա, Արուս, թվեր։ Վերել ենք Հարութենստանտանից։ Պատվալից։ Հարութենստանից ենք վերել այս սեղանը, իրականում այստեղ սեղան չկար և չպետք է լիներ, բայց նոր տարում մենք հասկացանք, որ մենք չունենք սեղան։ Մի խոսքով նոր տարին այս սեղանը բերեցինք, որ նստենք շնորհավոր ենք, բան, այտենց ես ասեցի, բայց լավն է այս սեղանը կողոմ։ Մերսի շատ։ Ինձ ես արկեմ։ Գնատեմ համա։ Եվ տունը նկարենք, չէ, այսօր մեր տունը մենք ռեմոնտ ենք արել, այդտեղ ենք, չէ՞ հասել։ Ռեմոնտ ենք արել ում փողերով։ Հարութի փողերով, ես մասնակցություն ունեցել եմ բավականին խորհուրդների մասով իմը։ Իրականում սա Հարութի տունն է, դրա համար։ Օպրոս։ Եթե լիներ իմ տունը, ես կանեի։ Ուրեմն մենք այս տունը վարժել ենք ստուդիո սարքել, սա եղել է սովետական բան, բարձր, ինչ է, Ստալինկա, Ստալինկա է, այսինք։ Հա, Խրուշովկա։ 3.40 բարձրությամբ, ինձ այս բարձր պատալոգն է շատ դրանկաց, ուրեմն ես ձեզ ասեմ, երբ Ռեգինա Ղազարյանն էր ապրում այս տունը լավ է, որ իստեղ սկսում է։ Այստեղ սենց մի հատ դուռ էր, այնտեղ խոհանոցն էր, իգական մեր տունը շատ փոքրիկ տուն է, մենք նախընտրեցինք ապրել փոքրիկ տանը, բայց առանձին ես եւ Հարութը, որպեսզի ստեղծենք մեր մշակույթը, հա, ոչ թե ապրենք ծնողների հետ եւ արդեն։ Անջատի լույսերը դեղն ենք կադրել։ Մի խոսքով այստեղ պետք է լիներ, ու եղել է, երբ Ռեգինա Ղազարյանն էր այստեղ ապրում, դռներ էին, այս սենյակում խոհանոցներ, այստեղ այսպես կամարներ էին եւ բալկոններ։ Պատկերացրեք, ինչ փոքր էր այստեղ։ Մենք այդ ամեն ինչը սահքանել ենք եւ սարքել ենք մի հատ այսպես ստուդիո, որի մեջ ամեն ինչ մտնում է եւ իրականում շատ հարմար է, որովհետեւ օրինակ ես այստեղ չայ եմ դնում, Հարութը այնտեղ Netflix-ը միացնում է եւ մենք այսպես կապի մեջ իրար հետ կարողանում ենք օրգանիզացիա անել մեր երեկոները։ Բրավո։ Լավ, ներկայացրա ով ինչ առել, ինչ խոհանոցային սպասքեր են ունենք։ Այդ սոխտից ծտա։ Ինչո՞ւ է, դրա համար չենք։ Սա մեր խոհանցի հատվածն է, ինչ շատ դուր է գալիս այս պահարանները, սպիտակի եւ շագանակագույնի համադրությունը։ Հա, մենք այստեղ սենց մի քիչ խոփրտոցով ոչ է։ Սա Հարութի ուրեմն սուրճի անկյունն է, Հարութը շատ կարևորում է իր սուրճը։ Սա իր սիրելի սուրճի ապարատն է, որ ընթացքում դարձավ իմ սիրելի, երբ հասկացա, որ սուրճ չեմ դնում ես էլ։ Այստեղ Իսկ ինչն է պետք Հարութին։ Հարութը ինձնից կրթվում է։ Այո, որպես շոումեն։ Հա, հասկացա։ Մի խոսքով այստեղ Հարութի սուրճի անկյունն է, այստեղ նրա սիրելի սիրոպներն են, որը նա պատվիրում է Amazon-ից եւ վերում է Հայաստան Onex-ով 4-ից 8 աշխատանքային օրում։ Քանի աշխատանքային օրում։ 4-ից 8։ Օ, հարմար է։ Հարագ այո, Հայաստանում։ Այստեղ Հարութը դրել է այս առնարազուի բաժակները, կհարցնեք ինչու։ Ինչու։ Որովհետև նա առավոտյան իր 2 րոպեն ափսոսում է, ուզում է շտապել Onex, որպեսզի ձեր դարները ավելի շուտ հասնեն Հայաստան, եւ նա վայ այսպեսի առնարազուի բաժակները առել եւ ամեն օր սուրճը լցնում է եւ ճանապարհին մեքենայի մեջ խմելով գնում է աշխատանքի, հա։ Հասկացա։ Առավոտները խուսափում եք իրար չփվելու, ոնց հասկացա։ Ոչ, չենք խուսափում։
Պարզապես դու միշտ քնած ես։ Ես միշտ քնած եմ, բայց նա ինձ միշտ գալիս է հաջողանում, նոր գնում եմ։ Իսկ ուրա բարը ամուսնու ձեր խմիչքները, թե այսպես կա, հա, շատ։ Այո։ Այստեղ մեր խմիչքների ամենօրյա խմիչքներն են, բայց իրական մեր բարը այստեղ է։ Wow! Այո, սա մեր հպարտությունն է։ Wow! Սա ավելի թանկ է, քան ձեր ամբողջ տունը, Արուս։ Այո, իրականում այո, որովհետև Արուսի հիմա կոկտեյլներ պատրաստել եւ եթե չի ստացվում գրահեք թողատախում։ Այո, արտեցող Արուս արտահայտությունը սկսվեց Արուսի բարմենացու սովորելու հետ, բայց իսկ ավելի իրականում ինքը միջները գտնում են այնտեղ։ Շատ լավ։ Իսկ ես ինչ երեք լույս է։ Դեռ ինչու երեք։ Այս լույսերը ասեմ ինչի համար են նախատեսված։ Ոչ մի բան, պրոստա այսպես նրանք երկերած կանում են, եւ հատկապես եթե ես ինչ-որ ստորի մորի եմ նկարում, ինչ-որ նվերներ, որ մարդիկ ինձ ուղարկում են, ես նամի օկեյ, այո, ես դնում եմ նրանք այստեղ, նվերներ տես, լույսը վերևից ընկնում է եւ ես ստորի եմ նկարում, շատ սիրուն է ստացվում։ Բացի դրանից, սա մեր հաց ուտելու լույսն է, մենք այստեղ նստում ենք երկուսով, հաց ենք ուտում, քննարկում ենք ում կյանքում ինչ է տեղ ունեցել եւ լույսը անջատում ենք ու ռոմանտիկան ավարտվում է։ Այստեղ ուրեմն մեր բանն է, չփակվող բաները։ Իմ յոգայի կոֆիկը չէ։ Oh my god. Սան յոգայի կոֆիկը։ Ես մեկ փռում եմ եւ յոգայի մամ, ովքեր չի գնա, ես յոգայի եմ գնում։ Ահա։ Սա մի ճուղան է իր։ Որի մասին։ Սիրեկաններին այնտեղ եք փոխում։ Այո։ Հիմա ցից կդամ իմ առաջին սիրեկանին։ Ձեր մեջ քիմիա կա, Արուս։ Ո՞նց է օրգանիկ այդ։ Այսա անկեղծ օրգանական հավելում է բույսերի, որ ծաղիկն ջրելուց էլ ծնում է լրիվ օրգանական։ Հասկացա։ Ես հասնենք ո՞ս սիրեկանը բույսը։ Սիրեկաններ չնաղում։ Եթե սիրեկան, ապա օրգանական։ Էկո, էկո սիրեկան, փնտրեք մոտակա սուպերմարկետում։ Մաս չի թող։ Ունեք շատ սիրուն միկրոալիքային վառարան։ Դու խոփկա սիրում ես պատրաստել։ Ես իրականում շատ եմ սիրում պատրաստել, բայց աշխատում եմ ուշուշ պատրաստել, որովհետև համը թոմնա բերանը։ Համը մտնում է բերանը եւ կարոտից տարավ։ Հետո այդ վառածը ցենց քերում ա կոկորտը։ Ի՞նչ փոծես համով չեմ սարքում ասա։ Իրա կարոսը բավականին համեղ ձեռք ունի։ Համը թոփով։ Մի անգամ կծելեմ։ Դրա кайֆայինը բնա։ Միսր ու միսի Սմիթ է։ Այո։ Ինչպես է ճղել որ Ջոլիի պես։ Այս ենքերնա։ Բայց դուրս է գալիս մի խոսքով լավ։ Ինչպես է ճղել որ Ջոլիի պես տպվեք դու հարութը։ Այո։ Լուրջ։ Այո։ Այս անկյունի մոմմենա սիրած անկյունն է մեր տան, որովհետև ինչը որ չես իմանում ու դնել, կարելի է դնել այստեղ եւ կթվա որ դա դեկորատիվ ինչ-որ բան է, բայց ես կներկայացնեմ ձեզ։ Այստեղ մենք դրել ենք մեր գրքերը։ Ինչը ձեզ պետք չի հասկանալի արժին։ Հետո։ Հիմնականում այստեղ դրված բոլոր գրքերը Հարութինն են, որովհետև ես լսում աուդիո գրքեր եւ այդքան տեղ չեմ զբաղեցնում։ Սա շատ ռոմանտիկ է։ Այո։ Այո, քանի որ Սա մեր նշանադրության դիմակներն են, քանի որ մենք նշանադրվել ենք Վենետիկում, իսկ Վենետիկում սա մշակութային արժեք է ներկայացնում իրենից։ Շատ գեղեցիկ է։ Մենք խոսքով մենք սա պահում ենք որպես քաղցր հուշ, այս այսպիսի տեսք ունեի, երբ Հարութին ձավուսության առաջարկություն արեց։ Լավա չի շփոթե օրիշին։ Վաո, ով է դիմակի տակ, տեն շար է Հարութը։ Ոնց որ մի հատ ընդ սերիալ կար, իհարկե, սև գույնի մասկա էր քաշում մի հատ աղջիկ իրա վրա։ Հա հա հա, բանը։ Որ ոչ մի գանը չի ճանաչում։ Չէ, թրերի թագուհի։ Հա, ապր, այո։ Իրական մենք այս դիմակը Հարութի գնել ենք, այնտեղ sense մի հատ պապիկից ով տարիներով դիմակ էր սարքում, sense շատ թույն խանութ էր եւ շատ թանկ արժեր, այնտեղ շատ թանկ էր դիմակը։ Օ՜, ինչ արժանինք է։ Սա լավ երեկոյի մրցանակն է, մենք դարձանք Հայաստանի Հանրապետության քիչատ պաթոսով ասեմ։ Լավ երեկոն ստացավ տարվա լավագույն հերոստահաղորդում բանը։ Մենք դուք եք առաջադրված։ Օ՜, օ՜։ Եվ քանի որ ես լավ երեկոյի այսպես ասած
Çami çiknes, mırıtika. Çe. Հյուրահատկությունը ոչ քանի որ լավ երեկոն ամենաշատը ինձ հայտնություն բերեց եւ իմ կյանքում էր շատ այդպիսի մի խոսքով տղաները հասան նվիրեցին ինձ այստեղ մենք նաեւ տեսնում ենք ինչ որ գերշ բան մենք կտտվես ահ դու ես նայես կամ բան հարութն է նվիրել դու ինչ ես նվիրել անգամ տունն է հարութին հա մեր մոտ տրամբանական հարց առաջանում քեզ խեպաում այո ես հարութին նվիրել եմ Շատ տարբեր լավ նվերներ։ Օրինակ։ Սա իմ ամենասիրած հատվածն է։ Հա՞։ Շատ։ Չափից դուրս հարմար դիվան։ Այո, այս դիվանը բացովի է։ Մենք այստեղ նստում ենք եւ երեկոյան նայում ենք ֆիլմեր։ Այս գրապտակի վրա գրում եմ ես իմ պլանները։ Չեմ ուզում դուք պլանները տեսնեք, որ Okay, թեքեցինք։ Օրինակ եք, հա՞, ինչ ես մտածել, այն բաները քանեք։ Գիտեմ, լեյվանաբանն այն մտածեմ նույնը կարելի անել։ Սա քո հատվածն է խմիչքների։ Այստեղ իմ գինիներն են, ես սիրում եմ գինի խմել։ Տեսեք, որը չկա, ես արդեն խմել եմ։ Այստեղ ցենց ձեռի հետ մեր փչելիկները դրել ենք այստեղ։ Այստեղ արդի ժամացույցներն են։ Վաո։ Իսկ որ ասում եք, ի՞նչ ես նվիրել այս Armani ժամացույցը ես եմ նվիրել Հայկ։ Շատ լավ, արի հասկանանք ես ինչ նկարներ են, չնայած կարող ես պատմես հասկանալ դեա որ նկարներ են ուղղակի։ Ոչ, ուղղակի նկարներ չեն Հայկ, այս նկարները print են կարելի ես ու դու իրար հետ։ Այո, երբ։ Ինչու՞ ես հարցը ծնունդ կազմակերպել։ Այո, այո, փուչիկներ։ Փուչիկներից կախված նկարները հետո դարձան այս։ Համար եթե ուշադրին եք, բոլոր նկարների վրա կան այսպես փոքր անցքեր։ Այո, այդ անցքերից մենք կախել ենք թել։ Մարդիկա։ Ինչ բաց մի քիչ թափոցը։ Ոչ, ես կնկարեմ յանը մանկուրը։ Տեսեք մենք ինչ վերնում ենք այստեղ։ Օ՜, շատ խոժանական է արս։ Խոժանական չի, ուրախ է, սա իմ քրոջ երեխայի սիրած զբաղմունքն է։ Մենք ունենք այդ լույսերի պուլիտը, նկարցը եւ դնում է իր ուզած գույնի լույսը։ Այստեղ հայտ մենք ապրում Երևան։ Ես մոսերս ինչ որ անկոպ։ Ո՞վ որ կողմ է քնում ինձ վեր գիր արս։ Իրականում ուրեմն ասեմ անարդարություն։ Սկզբից միշտ ես մտածում եմ, որ ես պետք է այս կողմը քնեմ։ Հարութը բռնագրավել է այս կողմը եւ ես դիտված քննում այն կողմում, բայց դա ունի իր լավ կողմերը։ Եթե ուզում եմ ցույց տալ, որ ես լավ քինեմ եւ հարթիկ եմ արել։ Հարևանի վերջ։ Գևյան փողոց։ Սա մեր այստեղ ես Իրան վրա լցում եմ իմ այուսակները, բայց այս պատուհանը նաև առանց պատուհանի կոկը, նաև առանձնանում է իր հետաքրքիր սիմվոլիկայով։ Այո։ Սա մեր կրվելու անկյունն է, երբ ես ու հարթը կրվում ենք, ես այստեղ եմ նստում։ Ահա։ Վարակույրը այսպես, այս մուկ վարակույրը փակում եմ։ Ահա։ Ես թխուր երկեր եմ լսում, նայում եմ պատուհանից դուրս։ Չէ, չէ, որ վարակույրը բացի, ասի թու արուս։ Այո։ Նա միշտ գալիս է այստեղ եւ Քեջղելը որ դրսի կողմից բացի։ Բայց դա ես եմ անում իմ ռեպորտաժներում, հայտ շնորհակալություն, որ դու ֆիքսեցիր։ Այ, իսկ ինչ ունեք այստեղ արուս։ Սա իմ անկյունն է։ Հա, ահա։ Բայց բոլորը մի ցույցտուր, սա իմ երազանքների պատն է։ Ահա, օքեյ։ Ոչ թե երազանքների, ինքը առաջ երազանքների պատ էր, բայց հետո քիչ-քիչ դարձավ ուղղակի իմ սիրած բաներն եմ ես կպցնում։ Արուս, ես այնտեղ ինչ որ բան տեսա, որը հուսանք շուտով կիրականանա։ Այո, այո։ Մեր ընկերության հետ։ Այո, շատ լավ, մենք ենք կինո։ Ես նաև դու քո տեղնում ես շատ պատվավոր, տես։ Հա, սա հայտ է։ Զայ այդքան մահանում է Արուս։ Մի խոսքով սա իմ դարակն է, մեջը շատ քարտաներ են, շատ։ Պասի միան ստոպ տամ, որ սեյվանի։ Սուխարանը պորտոկի դա։ Դավայ, հա, ես ունենք ինչ կանում դա։ Համեզ ուքարանն է, աշի բաղ։ Շատ սիրուն է Արուս, շատ սիրուն է։ Խզված եմ սրան, այդ ձեր ավանդույթը որ զուքարանն է լեք նկարում, չգիտեմ, մի քիչ բան է։ Սա իմ մեյքափի անկյունն է, այստեղ ես խնամում եմ իմ դեմքը, իմ կոսմետիկան, իմ ռուտինները, իմ մեյքափի բարականները։ Այս հայրին հալութինը վերն է ինձ, դիտի որ ես սիրում եմ այս լույսով հայրիներից, որ կարելի է մեյքափը մի քանի անգամ ավելի լավ դարձնել։ Ես Դեք փակում եմ ստեղ անենք արժան, գնացեք ընստեղ, փակում։ Շնորհակալություն, որ վերցրեք, շնորհակալ եք։
Շնորհակալ եմ, որ հետևում եք իմ YouTube-յան ալիքին, անպայման լայքեք այս վիդեոն, սեղմեք զանգակի կոճակը, կոմենտներում գրեք, թե ինչ ուրիշ վլոգ կուզեք, որ ես նկարեմ ձեզ համար, դիտեք Հայիկի Home Tour-ը և հաջող։ Բայց որոշեցինք, որ մենք կարող ենք այս բացել եւ տարածքը ավելի կմեծանա, երբ որ մենք սա չենք լողանում։ Ապես ի՞նչ է պետք մեզ տարածքը, ոս։ Պարում եմ ես։ Հա, այդպես։ Հիմա այս տպիկների մեջ հավաքելու եմ համով ու շատ հավես բաներ, բոլոր են մարդկանց համար, ովքեր Ռուսաստանից Telcel Wallet-ի միջոցով վարկյանների ընթացքում միայն հեռախոսի համարով ուղարկել են գումար Հայաստան, չէ՞ որ պետք է լինել շնորհակալ։ Ի դեպ, այս տպիկները գնալու են Onyx-ի միջոցով լավակ են քեզ։ Ուպիկը պատրաստա, ուղակի իրա մեջ դնում ենք բացիտը, որ տեղի պլապաներ են գրած, հակում ենք, տալիս ենք հարութին ու ասում ենք Onyx-ը։